Խնդիրը պահանջում է գտնել այն եռանիշ թվերի քանակը, որոնք 5-ի բազմապատկելիս արդյունքում ստացվում է քառանիշ թիվ, իսկ 5-ի բաժանելիս երկնիշ։ Շատ լավ, ինչպես կարելի է այս խնդիրը լուծել։ Դե նախ եկեք դիտարկենք, թե ինչպիսին կլինեն մեր թվերը։ Այն թվերը, որոնք բավարարում են խնդրի պայմանին։ Եկեք առաջին եռանիշ թիվը, որը բաժանելիս ստացվում է երկնիշ եւ բազմապատկելիս քառանիշ, ինչ-որ այսպես առաջինով նշանակենք։ Ուղղակի պատկերում ենք տվյալ բան։ Հաջորդ եռանիշ մեզ բավարարող թիվը, դա երկրորդ թիվն է, դրանից հետո ունենք երրորդ թիվը եւ այսպես շարունակ։ Ու ակնհայտ նրանց միջև ինչ-որ թվեր պետք է լինեն, այլ շուտով դրա մասին կխոսենք։ Այսպես շարունակ մինչև վերջին թիվը։ Եվ դե վերջինը մենք նույնիսկ համար չգիտենք ու հենց պետք է դա պարզել։ Հիմա ինչպիսի իրավիճակ ունենք այստեղ։ Դե նախ նրանց միջև եղած թվերը, որոնք են, տեսեք, որ մեզ մոտ այս թվերը յուրաքանչյուր եռանիշ այս թիվ պետք է 5-ի բաժանվի պարտադիր, ինչը նշանակում է, որ նրանց տարբերությունը հաստատ 5 է լինելու, եւ դա 5-ի բազմապատկելը ոչ մի ձևի սահմանափակում չի դնում այս թվերի վրա, ուստի ուղղակի այս թվերից յուրաքանչյուրը պետք է անմնացորդ բաժանվի 5-ի, ինչը նշանակում է, որ արդեն նրանք 5 ինտերվալով են լինելու։ Ենթադրենք սա մեզ մոտ ինչ-որ 100 թիվն է, դրանից հետո 105-ը պետք է լինի եւ այդպես շարունակ։ Այսքանը հասկացանք ու հասկացանք, որ նրանց միջև այլ թվեր կան։ Հիմա լուծման կտորինացնենք։ Դե մեր եռանիշ թվերը պետք է 5-ի բաժանելիս երկնիշ ստացվեն, 5-ով բազմապատկելիս քառանիշ։ Եկեք ուղղակի դիտարկենք առաջին եռանիշ թիվը, հասկանանք նրա վրա ինչ իրավիճակ կա։ Դե առաջին, այսինքն ամենափոքր եռանիշ թիվը դա 100-ն է, եւ երբ 100-ը մենք բաժանում ենք 5-ի, ստանում ենք 20, որը մեզ մոտ երկնիշ է ակնհայտ, այսինքն 20-ը մեզ մոտ 99-ից փոքր կամ հավասար է եւ մեծ է 10-ից։ Մեզ մոտ բավարարում է բոլոր ձևերով 20-ը։ Իսկ բազմապատկելու պայմանը արդյոք բավարարված է։ 100-ը որ բազմապատկենք 5-ով, կստանանք 500, որը մեզ մոտ եռանիշ է, քառանիշ չէ։ Այսինքն փոքրը ուղղակի գրենք 1000-ից, ուստի չի բավարարում այդ պայմանով։ Շատ լավ, եւ այսպես եթե մենք շարունակենք, մեզ մոտ անընդհատ լինելու են թվեր, որոնք բավարարում են առաջին պայմանին, այսինքն բաժանելիս 5-ի երկնիշ թիվ է ստացվում, սակայն երկրորդ պայմանը չի բավարարվում, 5-ով բազմապատկելիս քառանիշ չի ստացվում։ Ուստի կարող ենք այստեղից եզրակացնել, որ ահա այստեղ մեր նշած առաջին թիվը դա կլինի այն եռանիշ առաջին թիվը, որը 5-ով բազմապատկելիս կստացվի քառանիշ։ Շատ լավ, ու դրա վրա արդեն մենք կարող ենք գտնել որն է այս թիվը։ Առաջինը դա այն ամենափոքր եռանիշ թիվն է, որ 5-ով բազմապատկելիս քառանիշ կստանանք։ Կստացվի եւ այստեղ ունենք քառանիշ։ Ահա, եւ դա գտնելու ամենահեշտ տարբերակը ուղղակի առաջին ամենափոքր քառանիշ թիվը 5-ի բաժանելն է։ Ինքն եթե մենք 1000-ը բաժանենք 5-ի, կստանանք այն եռանիշ թիվը ամենափոքր, որը 5-ով բազմապատկելիս մեզ մոտ քառանիշ է ստացվում։ Հետևաբար առաջինը դա 200-ն է, եւ երբ մենք այն բաժանում ենք 5-ի, ստանում ենք 40 ու երբ բազմապատկում ենք 5-ով, ստանում ենք 1000։ Ամեն ինչ բավարարված է։ Շատ լավ, եւ այսպես շարունակելով գնալու ենք։ Դե երկրորդը արդեն ակնհայտ է 5 ինտերվալով պետք է լինի 205-ն է, երրորդը 210-ը եւ այսպես շարունակ։ Իսկ որն է մեզ մոտ վերջինը։ Ինչ կարող ենք մենք ասել վերջինի վերաբերյալ։ Դե նկատենք, որ այսպես եթե մենք շարունակենք, մեզ մոտ լինելու են անընդհատ թվեր, որոնց արտադրյալը 5-ի հետ քառանիշ է եւ որոնք 5-ի բաժանելիս երկնիշ է։ Շատ լավ։ Եկեք այսպիսի մի փաստ նկատենք, որ ամենավերջին, ամենամեծ եռանիշ թիվը, եթե մենք 5-ով ենք բազմապատկում, այս դեպքում նույնիսկ մենք ստանում ենք կրկին քառանիշ թիվ։ Ահա։ Եվ եկեք սա իջեցնենք ներքև, որովհետև ամեն դեպքում սա մեր երկրորդ պայմանն էր։ Եվ այս պայմանը միշտ բավարարված է, այն միշտ մեծ կամ հավասար է 1000-ից եւ փոքր է
կամ հավասար, այստեղ նույնպես պետք է լիներ հավասար, որովհետև 10-ը նույնպես երկնիշ է։ Ահա, ամենամեծ քառանիշ թվից, այսինքն արտադրյալի քառանիշ լինելը միշտ բավարարված է լինելու 200-ից 999 եռանիշ թվերի համար, ուստի վերջին այդպիսի եռանիշ թվում խախտվելու է ոչ թե արտադրյալի քառանիշ լինելու պայմանը, այլ հարաբերության երկնիշ լինելու պայմանը։ Այսինքն վերջինը մեզ մոտ դա այն ամենամեծ թիվն է, եռանիշ թիվն է, որ 5-ով կամ 5-ի բաժանելիս կստացվի երկնիշ։ Իսկ դա գտնելու հնարավորինս հեշտ տարբերակ ոչ թե վերջինը գտնելն է, այլ դրա հաջորդ թիվը, չէ՞ որ դրա հաջորդ թիվը արդեն լինելու է եռանիշ թիվ, որը 5-ի բաժանելիս ստացվելու է կրկին եռանիշ, ինչը նշանակում է, եթե մենք վերցնենք ամենափոքր եռանիշ թիվը, բազմապատկենք 5-ով, կստանանք վերջինի հաջորդ թիվը 500։ Այսինքն 500-ը դա այն ամենափոքր եռանիշ թիվն է, որը 5-ի բաժանելիս ստացվում է եռանիշ, ու դրան նախորդողը 495-ն է, որն էլ հանդիսանում է այն ամենամեծ եռանիշ թիվը, որը 5-ի բաժանելիս կստացվի երկնիշ։ Կարճ ասած, մենք փնտրում ենք 495-ը, որովհետև եթե մենք 495-ը բաժանենք 5-ի, կստանանք 99, ու սրա հաջորդ եռանիշ թիվը, որը 500-ն է, 495-ի, արդեն չի բավարարում այդ բաժանելու պայմանին։ Եվ այստեղ էլ կարող ենք բազմապատկելով գրել, որովհետև ամեն դեպքում մենք ասում ենք, որ 200-ը բազմապատկենք 5-ով կստացվի քառանիշ։ Շատ լավ, նշանակում է վերջինն էլ 495-ն է, և եթե այն բաժանենք 5-ի, արդյունքում կունենանք 99, իսկ 495-ը եթե բազմապատկենք 5-ով, կունենանք 2475։ Շատ լավ, մենք գտանք, թե որոնք են մեզ բավարարում, իսկ ինչպես կարող ենք արագ նրանց քանակը հաշվել։ Նշենք, որ բավարարող թվերն են 200, 205, այսպես շարունակ մինչև 495, իսկ քանակը տեսեք, երկու ձևով կարելի է հաշվել, կարելի է հաշվել, թե 200-ից 495 քանի թիվ կա, բոլորը վերցրած, և 200-ը և 495-ը, և այնուհետև բաժանել հնգյակների 200, 201, 202, 203 և 204, քանի որ ամեն հնգյակից մեզ միայն մի թիվ է բավարարում, և այդպես կգտնենք քանակը։ Բայց կարող ենք ուշադրություն դարձնել, որ երբ մենք նայում ենք այդ եռանիշ թվերը բաժանած 5-ի, մենք ստանում ենք հաջորդական երկնիշ թվեր։ Այսինքն 40-ը, 41-ն է, 42-ը, այսպես շարունակ մինչև 99, ու նրանցից յուրաքանչյուրին համապատասխանում է մի եռանիշ թիվ մեր ցուցակից։ Հետևաբար, ուղղակի վերևինների քանակը հաշվելով մենք ներքևինների քանակը նույնպես կգտնենք, այսինքն 99-ից բոլոր մինչև 1-ից 99 թվերի քանակից, եթե հանենք 40-ը, ահա, տեսեք մենք ունենք այստեղ 1-ից, այսպես շարունակ մինչև 99, մենք 99-ից հանում ենք 40-ը, բայց մեզ 40-ը նույնպես պետք է, ուստի վերջում գումարում ենք 1, որպեսզի 40-ը նույնպես հաշվարկի մեջ լինի, ու արդյունքում ստանում ենք 60 թիվ։ Շատ լավ, այսինքն 60 եռանիշ թիվ կա, որոնք 5-ով բազմապատկելիս ստացվում է քառանիշ, 5-ի բաժանելիս երկնիշ։ Հիմա եկեք ամփոփենք այս խնդրի լուծումը, հասկանանք ինչ արեցինք։ Դե առաջին կտորը այն էր, որ պետք է հասկանանք, թե առհասարակ մեր եռանիշ թվերը ինչպիսին են լինելու, որ պայմանին են
ի սկզբանե բավարարելու։ Դա ամենասկզբում բաժանել եւ երկնիշ լինելու պայմանը բավարարված էր հենց ամենափոքր եռանիշ թվի համար, բայց բավարարված չէր բազմապատկել ու քառանիշ լինելու պայմանը, ինչը եւ փորձեցինք արդեն ապահովել։ Եվ գտանք, որ 200-ը առաջին եռանիշ թիվն է, որը մեզ բավարարում է, իսկ վերջին եռանիշ թվում արդեն խախտվում է մեր առաջին պայմանը, որ բաժանել տարբերությունը, կներեք հարաբերությունը այդ եռանիշ թվի եւ 5-ի պետք է երկնիշ լինի։ Ուստի մենք ուղղակի գտանք այն եռանիշ թիվը, որը 5-ի բաժանելիս ստացվում է եռանիշ կրկին, դա 500-ն էր, ու նայեցինք դրա նախորդ թիվը, որը եւ մեզ բավարարող վերջին թիվն էր։ Ուստի գտանք այդ եռանիշ թվերը մեզ բավարարող ու դրանից հետո գտանք քանակը դրանց եւ երկու ձևով դա հաշվեցինք, ավելի հարմար էր ահա այս տարբերակով հաշվել։ Ուստի այս խնդրի համար մեր պատասխանն է 60 թիվ։ Այսքանով տվյալ խնդրի լուծումը կարող ենք ավարտել։